մնալը։ Սոն, մի բան եմ հարցնում, հարցի տանունը ասա։ Լիր, պետք չի հա մի հետաքրքրվի, էլ չի գա, բա հետակարեց։ Հետո էլի կմոռանա, որ մայրա եղել, պետք չի։ Սոն, խնդրում եմ, մենակ հարցի տանունը ասա։ Իննա։ Լիր, ալո, Լիր, Ֆիլջան, մի հետաքրքրվի, հա, խնդրում եմ քեզ։ Ես քեզ հետո կզանգեմ։ Բայմանաս ես ոնց եմ ուզում, Ֆրիդա ջան։ Արի, ներս արի։ Ուր ա Ռոբը։ Ռոբը ինչի տա պետք։ Ախր քեզ ասացի չէ, որ գնացել ա։ Հա, ինձ թվաց հետ ա եկել։ Լսի, ասում եմ, կարող ա իմացել ես մենակ եմ, դրա համար ես եկել։ Մի համար չի, ասա։ Լսի, քեզ ինչ եղավ, մի հատ հանգստացի, ինչ ես ուզում։ Ոչ մի բան, ուղղակի ջերմ ընդունելություն եմ ցուցաբերում ընկերոջս նախկին ընկերուհուն։ Ինչ, զարմացար, մի զարմացի, Ռոբն ինձ ամեն ինչ պատմել ա։ Դե մենք ոնց որ ընկերներով մոտ ենք, կիսվում ենք իրար հետ էլի։ Լսի, Անտոն, ես գիտեմ, որ դու ինձ չես հավանում, այնպես որ… Ով ասեց, ես տենց բան եմ ասել, ուղղակի ես միշտ կասկածներ եմ ունեցել։ Ինչ կասկած։ Դե… Լս, ինչ ես անում, հեռու գնա մի հատ։ Ես հիմա հեռու եմ գնում, բայց ամեն ինչ լինելու ա նենց, ոնց ես եմ ուզում, շուտով։ Ես գնացի։ Գնանք արդեն։ Կարող դուրս գանք։ Մենք արդեն գնանք։ Լիլի ջան, շատ հաճելի էր։ Նմանապես։ Դե հիմա արդեն կարանք ավելի հաճախակի հանդիպենք։ Ես ասեմ ավելին, կարանք որոշենք ու մի տեղ գնանք, հա։ Ես դեմ չեմ։ Որոշեցինք։ Դե ես ճանապարհ եմ։ Շատ հաճելի էր։ Լիլ, ես մի քիչ կուշանամ, չանհանգստանաս, Ինայի հետ եմ։ Հա, բայց շատ ուշ չգաս, խոսալու բան ունենք։ Գոնե տենց չասեիր, հիմա Ինան կմտածի ժամ ես դնում իմ վրա։ Ամեն ինչ շատ լավ գնացել էր, գոնե թողեիր տենց վերջանար։ Լավ, դե կսպասեմ զանգիդ, լավ։ Արդեն ծնունդի տորտն եք պատվիրում։ Ամեն ինչ հերթով։ Ես իմ սենյակում եմ։ Իսկ Դավիթը։ Դավիթը ասեց, որ ուշ ա գալու, որ չսպասենք։ Չհարցրեցիր ինչի։ Չպատասխանեց։
Ինձ թվում էր, ես պետք է նոր կյանք սկսեմ։ Պետք է ուրիշը հայտնվի, որ կարողանամ հետանել։ Որ զբաղվես, մոռանաս։ Չէ։ Պաստորեն ես քո համար խաղալիք էի։ Ես երբեք տենց չեմ մտածել քո մասին։ Երեք մենք նեզ բանի միջով անցանք։ Երեք դու ինձ նեզ բանի մասին պատմեցիր, որ ամեն մեկին պատմելու չէր։ Նշանակում է, ես հարազատ եմ քեզ եղել, բայց եթե տենց չի, ոնց հասկացա, էլ իմաստը ո՞ն էր պատմելու, իմ հետ կիսվելու։ Ախր ես ուզում եմ, որ դու հասկանաս, դու իմ համար օտար մարդ չես, դու իրոք իմ համար հարազատ ես։ Արդեն լավ է, որ մի անգամից չես ասում, ինչ ես զանգել։ Հիմա եմ ասում։ Ինչ ես ուզում։ Ուզում եմ իմանամ ոնց ես։ Այսօր օֆիսում քո սենյակ էի մտել, ունեց հիմա ուրիշ աղջիկ աշխատում ընտեղ։ Ինչու ես մի անգամ դուռը փակվել էր ու չէիր կարողանում դուրս գալ։ Եթե անգամ հիշում եմ, ինչն է փոխվելու։ Ռոբ, ուզածդ ինչ է։ Դու հասկանում ես, ես չեմ կարողանում ապրել։ Ես անընդհատ փորձում եմ նոր կյանք սկսել, շարունակել, իսկ դու ինձ անընդհատ հետ ես քաշում։ Ես քեզ հանգիստ եմ թողել, քեզ ժամանակ եմ տվել, որ… Ես 2 տարի ժամանակ եմ ունեցել, որ մտածեմ ամեն ինչի մասին։ Լացում ես, լացում ես, գալիս եմ։ Չէ։ Լիլ, այսօր տրամադրությունս լավ է, եկա քեզ գրկեմ, նոր գնամ քնեմ, բայց ոնց հասկանում եմ, լացել ես, Լիլ։ Ավետ, ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու։ Ինչ է եղել, Լիլ, ասա։ Խնդրում եմ, որ մինչև վերջ լսես։ Իննայի հետ է կապված։ Բարձրանամ ինձ սենյակ, վաղ գործեր ունում, հոգնեցամ։ Այդ ինչ ընգավ գրպանից։
Ես ինչի ես մոտդ պահում։ 100 տարվա թերթա։ Շուտվանից թերթ չէի տեսել։ Ինչա որ։ Չէ, ոչ մի բան, ուղակի հարցրեցի։ Դարակում էր։ Հա չէ, ուղակի հարցրեցի, Ռոբը ասեց, որ ուշ ես գալու, ինքն էլ նոր դուրս եկավ։ Ինչ-որ բան եք պատվրել, առաքի չէ եկել։ Հա, ես եմ պատվիրել, հիմա կգամ։ Ես բարձանում սենյակ։ Ինչ առաքում ես ժամին։ Գարիկ, կարևոր չի, ուղղակի ներս բեր։ Ինչ է եղել։ Բան է եղել Արմիդա։ Ոչ մի բան չի եղել, ես ուշ եմ դա պատվիրել, ներս բեր, կարաս բերես։ Բա չես ուզում նա ես առաքումը։ Գարիկ, չեմ ուզում նայեմ, կարաս ներս բերես։ Չգիտեմ որտեղից սկսեմ։ Ինան ինձ չի համապատասխանում։ Դե խոսա։ Ավետ Իննան չպետք է գտնի երեխուն։ Այսինքն։ Խնդրում եմ նստի։ Ավետինան չպետք է գտնի երեխուն։ Ամեն ինչ պետք է լինի նենց, ոնց որ եղել է միջև հիմա։ Ինչ ես խոսում, Լիլիթ, ոնց կարա ավելի լավ լինի տենց, դու լրիվ ուրիշ բան էիր ասում։ Հա, ասում էի, բայց այդ ժամանակ ես չգիտեի ինքը ովը։ Ով։ Իննան, Ավետ, հիմա արդեն գիտեմ ովը։ Ովը։ Ովը, Լիլիթ։ Խնդրում եմ, վստահի ինձ ու փորձի Իննային բացատրել, որ սխալ է անում։ Լիլի, ես քեզ ուրիշ հարց եմ տալիս, դու ասում ես գիտես Իննան ովա, ովա։ Ես գիտեմ ովա են տատիկը, ու մոտ ինքը թողել է երեխուն։ Սոնիկն է, ինձ շատ հարազատ մարդ է, մենք իրար հետ ենք բանտում եղել, ու ինքը ինձ շատ է օգնել։ Ես ես ամբողջ պատմությունից տեղյակ եմ ու գիտեմ, որ Սոնիկը ստիպված է թողել երեխուն, հակառակ դեպքում մանկատուն էին տանելու, բայց ինքը խոստացել է, որ երեխան երբեք չի իմանա ճիշտը, իսկ դուք հիմա ամեն ինչ փչացնում եք։ Հիմա դու Սոնիկի մասին ես մտածում։ Համել երեխու, ավելի շատ հենց երեխու,
Բա Ինան։ Մարդ եթե մի անգամ սխալը անում, պիտի իր ամբողջ կյանքի ընթացքում պատասխան տա այդ սխալի համար, հա՞։ Ես ուզում եմ հասկանամ, դու ինչի ես ավելի շատ Սոնիկի մասին մտածում, քան աղբորդ։ Ավետ, կարաս գոնե փորձես հասկանալ ինձ։ Ես քեզ լավ հասկանում եմ։ Բայց մենք գտնելու ենք երեխուն։ Ու այդ շատ կարևոր է։ Թե Ինայի համար և թե իմ համար։ Ու եթե ուզում ես ինչ-որ մի բանով օգնես, Լիլ, լավ կլինի Սոնիկի հետ խոսես, որ լսի Ինային։ Շատ շնորհակալ կլինեմ։ Բայց հիմա էլ ոչ մի բան չեմ ուզում լսեմ։ Ինչի ես ինձ անընդհատ զանգում։ Լիլ, ես ձեր տան մոտ եմ, դուրս արի խոսենք, հա։ Ես քեզ հազար անգամ ասել եմ, որ մենք ոչ մի խոսալու բան չունենք։ Ինչի ինձ հանգիստ չես թողնում։ Լիլ, խնդրում եմ, կլինի հիմա դուրս գաս։ Էս ամեն ինչ ինչ-որ հեռախոսով ես ասում։ Խնդրում եմ, կանգնի իմ առաջ, խոսենք հանգիստ։ Լիլ, խնդրում եմ, եթե ինչ-որ բանի կարիք կա, ես կօգնեմ քեզ, հիմա դուրս արի խոսենք։ Երբ որ իսկականից պետք էիր, դու չկայիր։ Դուրս կգաս։ Չէ։ Ու ներս էլ չփորձես գալ։ Մամաս լավ չի ու ամեն աննշան բանից ավելի է վատանում։ Չգաս, լսում ես։ Ժամին։ Ֆրիդա, պիտի խնդրեմ, որ օգնես ինձ։ Ինչո՞վ։ Բայց նաև խնդրում եմ, որ հիմա տեսարաններ չսարքես։ Ես չգիտեի, որ տեսարաններ սարքելու համբավ ունեմ։ Պետք է Լիլիթի հետ խոսեմ։ Կզանգես դուրս գա կամ կարա ձեր տուն կանչես։ Ինչ։ Արդեն խնդրել եմ։ Տեսարան մի սարքի։ Իսկ խնդրելուց առաջ մտածում ես ինչ ես խնդրում։ Մտածում եմ ու ամեն ինչ շատ լավ հասկանում եմ, դրա համար նորից եմ ասում, որ խնդրում եմ, զանգի, թող գա։ Ու հիմա նենց չի, որ պետք է ձևացնես։ Գոնե երբ որ մենակ ենք, կարաս մի քիչ ազնիվ լինես։ Նենց չի, որ Լիլիթը երկնքից ընկել է ու խանգարել է մեր հարաբերություններին։ Մենք բոլորս իր առաջ մեղավոր ենք։ Ես մի քիչ շատ, դու մի քիչ քիչ, բայց մեղավոր ենք։ Ու հիմա պետք չի խաղալ, որ այնպես խիստ վիրավորում եմ ես քեզ։ Կգնաս։ Խնդրում եմ, կզանգես գա։
Երիկա, այդ խնդրել բառը ասես։ Հիմա պետք է շնորհակալ լինեմ, որ խնդրում ես ոչ թե հրամայում։ Հասկանում ես, որ Լիլիթին վիրավորել ես, իսկ չես հասկանում, որ անընդհատ վիրավորում ու ստորացնում ես ինձ, հա՞։ Երբ որ դու վատ էիր ու տանջվում էր այդ նույն Լիլիթի պատճառով, ես եմ քո կողքին եղել։ Ու այս երկու տարվա ընթացքում լիքը բան ա տեղի ունեցել։ Քո գործերը, հանդիպումները, հարցազրույցները, վերելքներն ու հակառակը։ Ու այդ ամբողջ ընթացքում ես եմ քո կողքին եղել։ Մամդ մեկ-մեկ ուզում էր սպաներ ինձ, բայց հենց պետք էր լինում քեզ գտնել կամ հետ բերել շատ խմած գիշերվանից հետո, զանգում էր ինձ։ Ես գիտակցելով, որ ինձ օգտագործում են, գնում էի այդ քայլին։ Մտածում ես հեշտ է իր ասածները կուլ տալ։ Չէ, Ռոբ, հեշտ չի։ Դառնա, կուլ չի գնում։ Լսի, ես… Չասես, որ հասկանում ես, որովհետև եթե հասկանայիր, չէիր գա այստեղ ու խնդրեիր, ժամադրություն կազմակերպեի։ Կարող ա ուզում ես շնորհակալություն հայտնեմ, որ չեք ուզում Եփրեմի սենյակում հանդիպեք։ Այսինքն… Ու պետք չի ինձ հիշեցնել, որ դու ոչ մի բան ինձ չես խոստացել, որ մենք ազատ շփվել ենք ուղակի։ Հա, ես էլ չեմ մոռանում, միշտ կրկնել ես։ Չես խոստացել, բայց թողել ես, որ քեզ մոտ լինեմ ու հեռվանամ ինձնից։ Չգիտեմ ինչ ես մտածել, որ պիտի եղբորը սպանողին կանչեմ իմ տուն ու խնդրեմ հնարավորություն տա այն տղային, ում հետ երկու տարի ապրել եմ։ Մտածում ես, ես ինքնասիրություն չունեմ, հա՞։ Նախ սկսենք նրանից, որ Լիլիթը ոչ մեկին չի սպանել, ու երկուսը շատ լավ գիտենք դա։ Ու հիմա պետք չէ տպավորություն ստեղծել, որ աղբորդ մահը տենց ծխաներ ես տարել կամ մտածել ես իրա մասին։ Եթե մտածել, գոնե… Կնես, պիտի չասեի։ Եթե մի քիչ կասկածում էի, հիմա հաստատ ամեն ինչ կանեմ, որ բոլորդ իրար լավ ճանաչեք։ Սոն։ Սոն։ Լիլիթ, ես դու սուրճ ստափվում, հիմա կգամ։ Լիլջան, դե, ինչ կա Լիլջան։ Դու ասա, որ զանգեցիր, անհանգստացավ, ինչ-որ բան է եղա՞։ Ինձ ինչ պետք կա լինի, ամեն ինչ լավա։ Լիլջի սուրջ կուզես, սուրջ դնեմ։ Չէ, աշխատանքի եմ։ Հա։ Որ զանգեցիր, դրա համար մի անգամից եկա։ Հա, բարձա։ Լիլ, ինչ-ես մի բան հարցնեմ, հա՞։ Դու ինչի այդ Ինայի անունով հետաքրքրվեցիր, հա՞։ Մտքիդ ինչ-որ բան կա, Լիլ։ Չէ, մտքիս ոչ մի բան չկա։ Ուղղակի քեզ բան էի ուզում ասել։ Լիլ։ Լիլ, ես հասկանում եմ, դու անհանգստանում ես, ուզում ես ինչ-որ բանով ինձ օգնես, բայց մի արա, Լիլ, պետք չի։ Ասում ես, մեղվի բունը մի փորի, Լիլ, կարիք չկա։ Եթե նա նորմալ մայր լիներ, վաղուց կգար իր երեխո հետևից։ Պարզ ա, այնպես որ մոռացի, ոչինչ մի արա։ Սոն… Լիլ, ուր որ գնացել ա, թող ընդեղ էլ մնա։ Երևի արդեն իրա նման մեկին գտել ա։ Ես քեզ խնդրում եմ, մոռացի, ինչ երեխա, ինչ բան։ Լավ, ոնց ուզում ես։ Հիմա ավել լավ ա այդ պատմի, ինչ կա, ինչ ես ես վիճակում։ Այդ տղայից ինչ կա, այդ Դավիթից, պատմիր։
Ոչ մի բան չկա։ Ամեն ինչ ասել եմ իրեն։ Ամեն ինչ։ Ամեն ինչ, բացի նրանից, որ իր ընտանիքի մասին է խոսքը։ Ասել եմ, որ չեմ սիրում։ Մեծ կարևորը հիմա ավելի հանգիստ եմ։ Ոնց էլ նկարագրեմ, ինչքան էի տանջվում, մեկա չես պատկերացնի։ Ու վերջ։ Բաժանվեցինք։ Ինչպես էշը ժպտում ես, որ ինչ։ Իբրե ամեն ինչ լավ է, հա։ Սոն, սենց ճիշտ էր։ Կարևորը ամեն ինչ ճիշտ լինի, չէ, դու էիր ասում։ Ու եթե անգամ մտածում ես, որ վատ ա լինելու, հետո միևնույն է, քեզ շնորհակալություն ես հայտնում։ Բայց ես ուրիշ բան էլ էի ասում։ Ասում է, ինքդ քեզ մի խափի։ Ինքդ քեզ խափելը լավ բան չի։ Ավելի լավ ուրիշին խափես, քան ինքդ քեզ, Լիլ։ Սոն, ես ուղղակի ասում եմ, որ դու դա էլ հիշես։ Չմոռանաս։ Դավիթը շատ լավ մարդ է։ Ու արդար չէր։ Բենժամինը, որ գրվում էիք, զանգում էիք, իրար արդար էր, Լիլ, արդար էր։ Չէ, բայց այն ժամանակ ես իրեն չէի ճանաչում։ Ու տենց շատ ավելի հեշտ էր։ Այն ժամանակ հեշտ էր։ Արզա, ինչ-որ բան ա փոխվել, հա, Լիլ, ինչ-որ բան ա փոխվել։ Այն ժամանակ, որ խափում էիր, հեշտ էր, հիմա հեշտ չի, հա, Լիլ։ Հիմա ինչի ես նենց անում, որ ես ինձ ավելի վատ զգամ։ Չէ, Լիլ, ես ուղղակի ուզում եմ, որ ինքդ քեզ չխափես։ Ուղղակի պարզ երևում ա, որ այդ տղան սկսել ա դուրդ գալ։ Եթե դուրդ չգար, չէիր նեղվի, որ խափում ես։ Չէ, էլ տանջվի։ Հա, ինքը շատ լավ մարդ ա։ Դե, ես ուրիշ բան եմ ասում։ Ես չեմ ասում, որ դուրդ գալիս ա որպես մարդ։ Սոն, չէ։ Լավ, ոնց կուզես։ Եթե ասում ես, մի բան գիտես։ Լսի, հիմա ես սուրջ դնեմ, թե չես հասցնի, հա։ Դու ճիշտ ես։ Ճիշտ եմ, որ սիրահարվել ես, չէ, Լիլ, այդ տղային։ Չէ, ճիշտ ես, որ սխալ եմ արդուն խափել։ Ես քեզ բան պետք ա պատմեմ։ Լիլ, իսկ կլինի հետո նաև։ Դե հա, իհարկե կլինի, ուղղակի մտածեցի արագնես, ես գնամ։ Մամայիդ պիտի տեսնեմ, Բանեկ պայմանավորվել։ Դուր, դուր։ Ինչ ա եղել, վատ ես։ Չգիտեմ, օդը չի երիքում։ Դու մնա մոտը, ես շտապոքնեցում կանչեմ։ Իսկ ասես, ինչ ա ցավում, գլուխդ պտտվում ա, գլուխդ ա ցավում, չգիտեմ, սրտ խառնոց ա, ինչ ա եղել։ Այսօր ամբողջ օրը թույլ եմ եղել, հիմա էլ անտանելի գլխացավուն եմ։ Հետաքրքիր տեսարան ա, գիտես, ոնց ա Ֆրիդան օգնում մարդուն։ Սենց բան էլ չեմ տեսնի։
Սպասի, նկարեմ, մոտս ունենամ։ Բայց դու զգուշ եղի։ Եթե իրոք քեզ լավ չես զգում ու Ֆրիդան քո հետ է, որովհետև ինքը կարող է մենակ թողնի ու գնա վերջին պահին։ Այնց բնավորություն ունի, էլի։ Դեպքեր եղել են։ Արդեն մի անհանգստացեք։ Ուզում ես տուն գնա։ Չէ, չէ, լավ եմ։ Արդեն ասեցի, որ կարևոր բան պետք է քեզ ասեմ։ Բայց չգիտեմ ոնց ասեմ։ Ոնց կա, այդպես էլ ասա։ Ուղղակի չգիտեմ։ Սոն, Ավետ ընկերուհի ունի։ Ավետ ընկերուհի ունի։ Լավ, մեծ տղա է, բա ընկերուհի պիտի ունենա։ Հետո, հետո ինչ, լիլ։ Ավետի ընկերուհին ինչ, լիլ, ով ա։